Հանրապետականի ներկայացրած ընտրական բարեփոխումների մոդելը, որով առանձին կուսակցական եւ տարածքային ընտրացուցակներ պետք է ներդրվեն, մյուս խմբակցությունների քննադատության արժանացավ։ Ելքում վստահ չեն, որ այս կերպ խորհրդանու մարզային տեխնացումների ներկայացվածությունը կապահովվի։ Ծառուկյան Դաշինքից Նաիրա Զորաբյանն էլ առաջարկվող մոդելը ներկայումս գործող ռեյտինգային ընտրակարգի քոարկված տարբերակ որակեց։ Իրենք հանուն կոնսենսուսի զիջումների պատրաստ են, բայց բարդացված ընտրակարգի ներդրումն անընդունելի են համարում։ Երկու ցուցակը ինքը միևնույն է, այլ ինչ որ մենք խճճված, մենք այսպես ականջը այսպես բռնելու փոխարեն ամեն անգամ փորձում ենք այսպես բռնել եւ արդյունքում դուրս է գալի մի հատ անհասկանալի իրավիճակ։ Մենք երկար ենք քննարկել եւ ընդունում ենք մեր տարբերակը։ Մեկ համամասնական ցուցակ, քվոտավորում նաեւ մարզից ներկայացված տեխնացուների համար։ Հույդա խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը վստահեցրեց, դաշնակցության առաջարկած մոդելը բոլոր խնդիրները լուծում է, ընտրողին հնարավորություն է տալիս իր քվեարկությամբ որոշելու, թե ովքեր կուսակցության ցուցակից անցնեն խորհրդարան։ Համոզված է, հենց իրենց առաջարկն է ի տարբերություն մնացածի ամենաշատը դուռ բացում համաձայնության հասնելու համար։ Առանձին կուսակցության համար առանձին թող հաշվարկի ձևաթուղթ որոշվի եւ այդ առանձին հաշվարկը կատարվի կոնկրետ կուսակցության համար։ Այդ 1000-ը հաշվենք, տեսնենք դրանից 100 հոգի ենթադրենք ցանկում քվեարկվել են։ Այդ 3 ժամով լիուլի բավականն է, որ ես իմանամ այդ 1000-ի մեջ ով ինչքան զայնաստացի տվեր քուսակցության ներսում, ինչի մասն եմ խոսում։ Դավիթ Հարությունյանն էլ հակադարձեց իր ներկայացրած նախագծի վերաբերյալ հնչեցված քննադատություններին։ Կարող են նստել, մանրամասն քննարկել, ինքն էլ կապացուցի, որ արկամտահոգություններն անհիմն են։ Դաշնակցության առաջարկած մոդելն էլ մեկ թերություն միայն ունի ըստ Հարությունյանի՝ չի երաշխավորում մարզային ներկայացվածությունը, բայց եթե իրենց մոդելին ոչ ոք չի աջակցում, հանրապետականը կպաշտպանի ավելի քիչ թերություն ունեցող այդ տարբերակը։ Եթե մենք ստիպած լինեինք ընտրություն կատարելու առաջարկված մեխանիզմներից, ապա կնախընտրեինք դաշնակցության առաջարկած մեխանիզմը, որտեղ այն ավելի ժողովրդավարական է, եւ մենք խորապես համոզված ենք, որ պետք է գնալ այդ ճանապարհով, պետք է անպայման խուսափել զուտ կուսակցական վերնախավի գերիշխանությունից։ Էդմո Մարուկյանն էլ պարզաբանեց, գերական նպատակը արտահերտ ընտրությունների կազմակերպումն է, իսկ այդ պարագայում որքան բարդ ընտրակարգ ներմուծվի, այնքան դժվար կլինեն ընտրությունների նախապատրաստական աշխատանքների կազմակերպումը, ընտրություններն էլ կհետաձգվեն։ Դաշնակցության մոդելին Նաիրան համաձայնությունը պայմանավորեց ընտրակարգի բարդացման ու շեշտեց, ի վերջո այդ ամբողջի իրականացումը գործող իշխանության ուսերին է ծանրանալու։ Մեր քննարկումների ժամանակ ասվել է հետևյալ բանը, որ Ղազախստան դուք չեք իշխանությունը, ու կառավարության ներկայացուցիչներին էլի, որ դե գնացեք, որտեղից ուզում եք կամերաները վերեք դրեք, դուք չեք իշխանությունը, կազմակերպեք, այսինքն պարզ է, չէ՞, որ բերը կրում է գործադիր իշխանությունը, այսինքն օրվա իշխանությունը, եւ այդ բերը գրողը ինքը ասում է Ղազախստան, բայց եկեք քննենք այս տաբերակը, որ ընդունենք, ես այդ բերը կարողանամ կրել այն ժամկետների մեջ, որ ժամկետների մեջ մենք բոլորս ուզում ենք ընտրությունը իրականացնել։ Ռուստամյանն էլ դժգոհեց, միակ դժվարությունը իրենց մոդելում ընտրությունների օրը ձայների հավելյալ հաշվարկ անելն է լինելու առանձին կուսակցության տեխնացուների համար, միթե Սարուձորի տարբերություն կա այդ դեպքում։ Դրանով ընտրությունները չեն ձգձգվի, ավելին իրենք էլ կողմ են օր առաջ ընտրություններ անցկացնելուն, վստահեցրեց Ռուստամյանն ու կոչարեց իրենց առաջարկում այլ ենթատեքստեր չընտրել։ Ձեր ասացի դեպքում հետևը ոչի բան չկա, որ քվեարկի մեր ասացի դեպքում թվերա, որի վրա կարող են նշում կատարել։ Էս մի կարևորի, մեկ է գրիչա լինելու, պարոն Ռուստամյան։ Ինչ է սկզբունքային մտածում, կար գրիչը հանենք։ Այսինքն չի նշանակում գրիչը, ինչի հանենք, չհասկացա։ Ընտրողներին էլ հանենք եկեք։ Եկեք կոնտրոլներն էլ խանգարում, ընտրողներին էլ հանենք, այդ քեզ բան։ Այսինքն դիշ մտածում է գրիչը հանել, ինչի՞։ Երբ ընտրակարգի վերաբերյալ թեժ բանավեճն ընդհատվեց, Դավիթ Հարությունյանը մի առաջարկով էլ հանդես եկավ. եթե հեռուստաբանավեճերը պարտադիր դառնան, թող կուսակցությունները ցուցակում ներկայացնեն, թե որ տեխնացում որ նախարարի պաշտոնն է զբաղեցնելու։ Այդ կերպ, ըստ Հարությունյանի, ընտրողների քվեարկությունն ավելի արդյունավետ կլինի։ Մարուկյանն էլ հակադարձեց, թե ինչու առաջնման առաջարկ չէին անում, անգամ վարչապետի տեխնացուի անուն չէին կարողանում ստանալ ամիսներ շարունակ։ Եթե հավես ունեք, ասեք, ես էլ գոնե ինձ ազատ զգամ, քաղաքական դնեմ, ինչեւ իմ կարծիքը, ինչեւ մեջ խազը լիքը բան ասեմ, բայց այդ այլ քննարկում է, մենք ընտրական օրենսգիր ենք քննարկում, առաջարկում եմ զերծ մնացեք այդ գայթակղությունից, անընդհատ ինձ գայթակղելու, որտեղ հենց որ բացվեցի։ Հայկ Սահակյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։